Մեր պիլմենիներն ենք, աղջիկներ ջան, տեղադրում։ Սարցեխցիկ։ Նենց ա սարել։ Մեր Մեր մոտը էսի կված էր, փոգեցի, տես, որ նոր կվածա չփոգենք։ Պասվա։ Մեր մոտս մի բանոր շատ ցիկերը լուս մի ստի շպրդեմ բուղուտ չի կհանդվի։ Բուղուտը ձեր սարն։ Մեր սարն ա։ Սմի փաթաստոլմա բանը, խաղողի։ Սմի նենց ցիկա, որ հմիս տես մինչև բուղուտ չպրդեմ չի։ Գեորգին ասում է, «Ես կես կոն մեծ ծառ է»։ Շատ մեծ ա եղել։ Կարմին ասում է, վրացականի նման է, ուղղակի ձերը կլոր ա։ Մերը կլոր ա, պետք է սենց փաթեինք։ Ողջոց չի էլի։ Շատ լավ ասենց, երեխեք ջան։ Գլխի ռադ գործ ենք։ Էլ բա, դու տնեն и всё։ Բա որ մանր եղներ, ինչքան կեղներ, քանիսի մի կլցվեր։ Շատ։ Էսի շատ խոշոր ա։ Երկու հատ ուտում ես, հագինում ես։ Դա Դե սի տնական ա խո։ Վաճառքի չի։ Վաճառքին է սենց վաճառես։ Էս վրան։ Ահա։ Սենց տոպրակով։ Անա, անա, մի երա, որ չի առանձնանում մի երա։ Հա? Հա, որտեվ ծակվում ա։ Դեֆորմաց։ Դեֆորմ, չէ, չէ, ան որակա զրկվում ա։ Հետո եփելուց բան կլնի։ Շատ լավ ա։ Երեխեք Հələ ջան, նայեք։ էս էլ մեր Անգլերեն ու տառնա։ Ինչի ա նման։ Անգլերեն ու տառնա։ Անգլերեն ու տառնա։ Այտենց, այտենց։ Հա։ Ույա, իա։ Այդ տառը հեչ ոնց որ ուրիշ բանի հետ նմանցնենք։ Մարտ է, մարտ է, ծնեմ մարտ էսի։ Հələ նայեք, այդ սիրուն ա, 4-3 հատ բերել։ Ինչ նախշեր ա։ Շատ սիրուն ա։ Մարդու բանը, տես նրա կդորը հեսա։ Ֆանտազիա։ Ֆանտազիան որ ունենում ես։ Ա, ա, մեր տոպրակը շատ, Քիչ ա։ չի, շատ Քանի ա։ հատ ա, 20, 25։ Չեմ հաշվել։ Դա տեթի։ Մի հատ է բերեմ, 3 հատ ա տոպրակը։ 3 հատ ես բերել։ Հա։ Հա։ Այսինք, Հետո ոնց էլի ուզում ես ընթացքում դիր, մի հատ արդեն էլ կանենք։ Ընթացքում, հա։ Երեխեք մտնում են։ Հա, այսօր երիկս դասից եկավ, ինչ էինք երել, ժառի տեր ձվով ձվածեղեր, էլի չունեինք։ Չուզեց, հա, տոլմա էր, չուզեց, խինգալի եմ ուզում։ Քաշեցինք երեխես, կերավ ելավ։ Դպրոցը չի օգտվում դպրոցի բաներից։ Շատ վատ է, որ այնտեղ ինչ-որ սուրճ խմի կամ մի բան։ Հա։ Այդպես չի ուտող չի էլ երիկը։ Օհ, չիրեմ երեխեք ջան, կարևորն առողջությունն անի, խաղաղությունն անի։ Չէ, Աննա ջան, սրանք երևի ասես դնում եմ, ինքը կտակնա կառանձնանա, էսի չգիտեմ, ահա, էսի տես Էդ առանձնացավ։ իրանք կաճերնյան են։ Հա։ Հա, տես կաճերնյաց կա։ Էս էլ մյուս տոպրակը շատ չեմ լցնում։ Հա։ Հələ նայեք։ Սաղ է կա։ Սաղ է Երկու կա։ տերևը պոկված։ Խի ենք պոկել, երկու հատ էլ ռամաշկա կպցնենք, ա։ Ահա։ Եղավ մեզի ռամաշկա երեխեք ջան։ Սեպի Ռամաշկա է։ Խնդրեմ։ Այս յուն ծաղիկ կերնի։ Հա։ Օքեյ, բան։ Ռամաշկա։ Ահա։ Ինչ ասես հնարում ենք։ Էսի սենց, բայց այնքան խոշոր ա, սենց չի երևում։ Չէ, մյուս բանով անեինք, այն կարմիր պիվարի նամանը որ կա։ Հա, նեղով։ Նրանով էինք ելնում, բայց ուր անեն նամանները։ Էլի սենց սիրենովի գույն էր, Հա, ուղղակի նեղ էր։ էնի փոքրոտ էր մի Էս քիչ, շատ մեծ է, էսի կա։ դարդան էլ ա։ Քաշում ենք, էս ձեռքը, Վրացականին է ձեռքը տվեց սենց անցավ։ լցվում ա։ Տոպրակն ա, չի, արը ձեռը բան տալը։ Ինչ է։ Տոպրակը։ Ուր ա տոպրակ։ Էլի չառանձնացա։ Էլինան թե Արսենը։ Արսենը։ Չգիտեմ։ Ինչ տոպրակ։ Երկու հատ մանդալ։ Ա, Արսենը ասում ա, պապի ապրես, ասում ա, ինչ անեմ, բաբես, ասում ա, ապրես մանդարին, հիմա որ մանդարին է սառել։ Ասեմ, պապին գնացեք ասես, ապրես պապի ջան, ասում ա, ապրես պապի ջան։ Ահա։ Լավ էր, ջեգի վերցի, մեկ հատ ընդ թողի, ավելցնել 3 հատ էր։ Կարայոկը վերցնեմ, լրիվ շատ թուլ էր։ Вообще Տերե, տերե, մենք կուտեինք։ Գորիկը տենց կարայլոկ էր բերել, Հա։ Մե արգը, 5 կիլո։ Հա։ Գարագի պես երեխեքս այդ վիրուսից էին ընկած, վախեցան, որ հիշում ես, չտվեցինք երեխանց։ Հա։ Երեխեքի մոտ էլ չէինք ուտում, որ չտեսնեիր։ Հա։ Ինչ։ Կերանք, Թաքուն, թաքուն։ թաքուն, թաքուն կերանք։ Այնպես լավն է, այսքան Այս կանեն 4-5 հազար, 100 ռուբլով։ 110 մանեթ էր դրած։ 100։ 100 ռուբլով կորիվս մա բերում են գործի տեղը։ Հա։ Դե չէ, դե ավելցնել 3000 դրած։ Պետք է կային վերցնեմ։ Էլ դա դե մի հատ էլ դե թողեցի երեխեքին։ Հա, այստեղ մեր երեխեմ ավելա։ Հա, ինչ անեմ, չկար է դեպի։ Մենք որ առնում ենք, մեր երեխում այլ ենք առնում։ Դու էլ իմացի, որ խանութ գնաս, մեր տանն էլ երեխա կա։ Մեր տանը մի հատ էլ երեխա կա։ Это я։ Ինչ մեծ եմ, ես տան երեխեն եմ։ Էս էլ մեր պիլմենին երեխեք ջան։ Հարսը սունգ է սարքե։ Մանդարինը լավ էր։ Ձկերը վերցի, իսկ այն դոնք ասենք փափուկ Քաղցր էլ էր, լավ։ Այդ փափուկը ավելի քաղցր է։ Այն հա, կլեպով էլ։ Էդի իրանք կպեժնա, հա։ Հա, Ուտում ես սունգ պա տնեմ։ Հա, հա, իրան հաստուր թող ինքը ուտե։ Մենք էլ ուտենք, Գեորգին կգա հետո կուտի։ Հա, դե թեգուզ։ Գեորգի սուշացավ, չէ։ Նորմալներից նորմալ։ Էլի։ Աղջիկներս Գեորգին նոր աշխատանքից եկել, ոչխարի միս ա բերել, պետք է խաշլամա անենք։ Երեկ էլ տեքրս էր ոչխարի միս առել։ Ոնց հասկացանք, քիչ է։ Պետք է էս էլ կտրատենք եւ ընտիր տեղը տեղին խաշլամա եփենք։ Այստեղ ասել եմ պղպեղ բերի Գեորգին, լոլիկ բերի, որպեսզի պատրաստենք, դե մնացած համեմունքներն է, տանը կա, այստեղ էլ հաց է, բայց էս երեք հացը քիչ չի։ Այստեղ էլ կաթ է ունենք, այսօր 6 լիտր կաթ ենք առել, հացում ա մեր էլ այստեղ է։ Այդպես, սիրուններս, հիմա գնամ խանութ գամ, նորից կմիանամ ձեզ։ Սիրուններս, եկանք խանութ, գնումներ կատարեցի, նոր մազիներ կեր վերցրեցի։ Մազերս երեկ ներկելուց հետո հիմա գտնվում է ահա որ շատ վատ վիճակում, որ նույնիսկ չեմ ուզում ցույց տալ։ Երեկ գույնա բացեցի, շատ սիրուն գույնա բացեց, ոչ բոլորը, հատկապես որտեղ որ բնական մազերս էր, այդ հատվածը շատ լավ գույնա բացեց։ Իսկ դրանից հետո ներկը քսեցի, ներկը մի գրամ ինչա չներկեց։ Հիմա եկել եմ նոր ներկեր եմ վերցրել Էստելից։ Էստելի որակները շատ լավն է, հա, բրենդները ընտիր է։ Ես էլի եմ ներկել Էստել, սև մազերի գույն ու յուրահատուկ փայլ ա տալիս ու շատ լավն է։ Իսկ երեկվա վերցրածս ստուդիո էր, չգիտեմ ինչ, հա, ստուդիո էր կարծեմ։ Նոր էլի տեսա ստուդիո։ Ընդհանրապես լավը չէր, նույնիսկ մի գրամ գույնը չի փոխել մազերիս։ Գնանք տուն, տանը ցույց կտամ։ Այստեղ հիմա սպասում ենք Գեորգիների կին Արսենից վերցնի ու գնանք տուն։ Էլի գնումներ կատարեցի, այնտեղ շամպուն ա, մի խոսքով ինչը որ անհրաժեշտ է տան համար վերցրեցի։ Մի հատ թեյնիկ եմ վերցրել, տանը ցույց կտանք, շատ սիրուն, այսպես, որ առաջի հայացքից գրավեց ինձ, վերցրեցի։ Թեյնիկս արդեն փոխելու էր, քանի տարի այդ թեյնիկն ենք օգտագործում, մոտավորապես կլինի, չէ, իմ թեյնիկս վառվեց ստեղ, այս մեր նոր տանը, անցած տարի էր, թե նախանցած տարի, խոզերի համար այդպես ջուր էին եռացնում, որպեսզի կերերը պատրաստենք, ու այդպես վառվեց, անընդհատ միացնելուց վառվեց։ Գնանք տուն, պետք է խաշլամա պատրաստեմ, մազերս կներկեմ, նոր խաշլաման կպատրաստեմ, իրիկունը պետք է հավաքվենք։ Просто так, տենց առիթ չկա, երես որ ասեմ, ինչ որ առիթ կա, հավաքվում ենք։ Այդպես։ Ա, նկար ա։ Ա, Մարիայի նկարն ա։ Ի, Օտիպ քեզ, ալո։ Էս էլ Մարիայի նկարն ա, հեսա Մարիան։ Հեսա Մարիան, որտեղ է գտի։ Հեսա։ Հա։ Չէ, բալես, կճղես, թող, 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 տանենք հարսիկին տանք, չէ, բալես։ Աղջիկներս, մենք արդեն տանն ենք։ Հիմա գնումներս ցույց տամ ու անցնենք առաջ։ Պետք է մազերս ներկեմ նորից։ Ահա, դե նայեք։ Էս իմ մազերի գույնն ա, այսինքն գույնը բացելուց հետո ներկել եմ, էս ձև ա ստացվել։ Էս վերևը շատ ա բացվել, էս ներքևը սենց մուգոտ ա, այդպես դուրս չեկավ։ Ինչը ճիշտն ա, ճիշտն ա, պետք ա նորից փոխեմ գույնը։ Ոչ թե մուգացնեմ, այլ մեկ այլ գույն ներկեմ։ Հիմա ինչ եմ արել, անգամ տեսա թեյնիկը, այս գեղեցիկ, և չկարողացա անտարբեր անցնել, ասի Գեորգի ջան, արի առնենք և միանգամից գնեցինք։ Հիմա տեսեք ինչ սիրուն ա, ու ապակյա է ամենակարևորը, այսպես։ Ճիշտ ա, ես ունեի թեյնիկ, բայց արդեն դարը ապրած էր։ Այն մեկը էլ օգտագործման ենթակա չէր։ Ես տեսնում եմ ինչը որ արդեն պիտանի չի, չեմ պահում, միանգամից տեն եմ նետում։ Так, այսպես։ Հա ջան, ինչ եմ անում։ Նայ, սիրուն ա։ Գա։ Սիրուն ա։ Դա։ Հեսա, այնտեղ ջուրը միացրեցինք, փորձեցինք, աշխատում ա թե չէ։ Այսպես սիրուն։ Բարով մաշենք, միասին լիքը սուրճեր խմենք, երեքը մեկում, թեյեր խմենք, հա ջան։ Միացնեմ։ Էսա կմիացնեմ։ Արի։ Հələ տատին ասա գա։ Հա, մա։ Տատիկին ասա գա։ Ինձ համար ներկեր եմ վերցրել։ Էս տելի, էս գույնն ա։ Տիրամիսու, տեսնենք ինչ ձև կլինի։ Գեորգի համար շամպուն, և այնտեղ էլ ինձ համար պարագաներ ա, որը ցույց տալու չի։ Ահա, էս տանենք լոգասենյակ։ Էն օրը էն առաստանակն էս լավ, նրան էն սիրուն ա կպում կարտոֆիլը, հələ սպասեք, տեսնեմ, կհասցնի, տեսնի։ Դա տատին ասա գա։ Ասա տատիկ։ Հələ կանչի։ Գնա ասա տատիկ, արի։ Ասա մաման կանչում ա։ Եկավ տատիկը։ Որ էս հատվածի գույնը էս վերևը լիներ, ավելի սիրուն կլիներ, էլ չէի էլ ներկի։ Ահա, հələ նայեք, սիրուն ա տատիկ։ Հա, շնավոր է անի։ Ապրես։ Գրվել ես թե առար։ Առել եմ, գրվել եմ։ Էս կարոբկեն ասում եմ, կարող ա ղազի ձուն ստե տնենք։ Կտեղավորվի այնտեղ։ Անդե չի տեղավորվի։ Անդե որ չի տեղավորվի։ Ղազները նստած են, գիտես, պիտի հանգրվի։ Նստած են։ Նստած են։ Ախ, միշտ։ Սիրուն ա։ Հա, շատ լավ ա։ Ինչ է տամ բալես։ Էսի։ Թեյնիկը։ Անա, ներկես բերեմ։ Անա, ես չգիտեմ, ինչ ներկես։ Հա, երկու հատ ասա եկար Գեորգին, որ լավ բռնի։ Վայ, կբռներ էլ ինչ։ Ասեց երկու հատ վեր։ Տիրամիսու ա։ Աղջիկներս մազերս ներկեցի, վերջացրեցի, այստեղ երկու բալզամներն ա, մեկը մի օր կօգտագործեմ, մյուսը այսօր։ Աղջիկներս վերջապես մազերս ներկեցի տիրամիսու և ստացա այն գույնը, որ գույնի համար այսքան չարչարվեցի, տանջվեցի, ամբողջական, այսպես սաղ նույնն ա, տարբեր գույներ չկան, սենց ծիածանի նման, միտեղ սև, միտեղ մուգ, միտեղ շեգ, միտեղ կարմիր, սենց ինքը շատ սիրուն, սենց միշտ ցանկացել եմ այս գույնը ստանամ ու արդեն ստացել եմ։ Ահա, տեսեք։ Հիմա ով ձգտում ա, նա հասնում ա։ Ճիշտ ա, շատ չարչարվեցի, բայց ամեն դեպքում հասա այս սիրուն գույնին։ Այսպես։ Էսիկ ստացվել ա։ Միսը արդեն մոտավորապես 1 ժամ է ջրի մեջ է, հիմա հանում ենք, Եվ պետք է եփենք։ Այսպես ջրի մեջ եմ դրել, որպեսզի արյունը դուրս տա։ Հա։ Եփել եմ, արդեն եփված վիճակում է գտնվում։ Այստեղ կարտոֆիլ է, լոլիկ, սոխ, պղպեղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ, տոմատի մածուկ, դարբնոտերև, սև հատիկ պղպեղ։ Մի խոսքով հիմա ինչ ենք անում, չկտրատված բաղադրիչներն էլ կտրատում ենք ու անցնում ենք պատրաստման եղանակին։